Հայաստանի և Բելգիայի խորհրդարանների ակտիվ համագործակցությունը առանցքային գործիք է երկու երկրների հարաբերությունների հետագա զարգացման համար, ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Բելգիայի արտաքին գործերի եվրոպական հարցերի և արտաքին առևտրի դաշնային մշակութային հաստատությունների նախարար Հաջա Լահբիբի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Ազգային ժողովի նախագահը ամուր գործընկերության փաստ է համարել նաև Երևանում ռեզիդենտ դեսպանություն բացելու Բելգիայի կառավարության որոշումը։ Կողմերը բարձր են գնահատել Հայաստանի և Բելգիայի միջև արդյունավետ և կառուցողական երկխոսությունը, ընդգծել հատկապես Հայաստան-Եվրամիություն գործընկերության շրջանակը։ Հանդիպման առանցքում է եղել Լաչինի Միջանցքի ճգնաժամի հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած օրհասական իրավիճակը։ Զրուցակիցները համակարծիք են եղել Միջանցքի շուտափույթ բացման հարցում։ Ալեն Սիմոնյանը նշել է, որ բելգիացի գործընկերներից գործուն քայլեր է ակնկալում Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգության հարցում։ Ազգային ժողովի նախագահը կարևորել է Բաքու Ստեփանակերտ երկխոսության գործ միջազգային մեխանիզմների ներգրավման անհրաժեշտությունը և Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հնարավորության ակտիվ քննարկումները։